Elohim, Ev Mkhorov, Ansat, Ins Sharutyampan, Aysutun, Vohormea El In Nerko Yerpiz, Ev Vohormea Ko Aradorot, Ev Ins Bazmanariz. Adavor Arthur Horjam Kas Parok Hortadel Zgentanis Yev Zmerialas Mi Mdanari Tadastan Zaraykum Ayl Pergyazis Havedenagayn Hruyn Yev Lseli Ara In Zeranabet Kochumon Artharots Hertnits Arkayfian Yev Vormia Kvaradzots Yev Ints Pazmamevis Amenohorn De Vormia Amenayn Havadatselots Ikes Imots Yev Odarat Stanotits Yev Antanotits Gentanyats Yev Merelots Soria եւ Շամյաց իմոց եւ Ադելիաց ստողություն, որ արիս անդրածը եւ դարձոզ նոսայի չարյածը զորունին վասնին, զիվողորմութ յանք ու մարժանի եղիցին, եվ որ միակ վարածոցին սկազամամին։ Եվ սրբոյն գրիքորի մերով լուսավորչին, եվ սրբոտ առակելոց, մարգարեի, վարդապետած, մարդիրոսած, այրապետած, գկնավորած, ուսանած, եվ ամենայն սրբոց գոտ եկնավորած եվ եգրավորած, եվ կեզ պարկ եվ երգրվակություն, ամբաժանեն սուրբ երորդության, հավիտյանս հավիտենից, ամեն։ Սուրբ աստվածին եւ զամենայն սուրբ բարեխոս արոզոսուկ եւ հայր եհարա հերգնիս զիզամ գամեցիալ որ մեծ է եւ կտացիալ կեսուսե զարարազ սյուր ամենագալ դերասված մեր եթե եւ որ
Նուր մեզ դեր եւ որ միաներ Յակոբ եւ Թովոս մեզներ արժանավոր Յակուտիամ փարաբոյել ասկեզն որ փո եւ ընծրփո բույտ աշիմ եւ միշտի բավի դյանը սավիդենից ամեն Զանգս յան զաղոտս եւ զաղաչանս ընգալ մարդասեր ասված ի հաճույս բարեր արգամածկոց եւ մեր մեղած եւ բազուման սնած ընթողություն շտորյա եւ տես բար հավիդյանը սավիդենից ամեն Արքես դեր ասված մեր, որ բարքևեց է զորս այս պարյավ, եվ հաղաղության բանցուցանել։ Որ նյալ է աստված, մարդասեր աստված, զարաճագագիշերս, որ վերամեր գալոց է, Իմեղաց բրգյա, իչարյաց ազատյա, Եվ իխորդս պարիս առաջ նորդյա։ Արավոտու օրդնությանցն և պարաբարությանցն արժանի առազ ամենայն հավատացյալս անվանդ կուն սրպոտ։ Եվ աղյայի խաղաղության։ Ամեն։ Դեր ասված մեր դուրս կող խաղաղություն ամեն այն աշխարի, բարձս ասումն եվ զբադու հասնի հարարածոց։ Մերոս գենտանյաց եւ հանգուցելոց Ամեն Ումորմյաս են գեղեցի շինողաց երախտավորաց պտղադրից սպասավորաց եւ այնոցի որ խնդովանյաս սրպո են գեղեցվոյ են հանգության Ոգնյա թագավորացն Քրիստոնեից եւ իշխանացն Փարեվաշտից զորաց եւ զավագաց նոցին մահելով ի խաղաղության Երասված մեր բահյաս հայրաբերդս եւ զեղպայրությունս մեր ամփոթ եւ անխրոր Ի գամս ողորմության քո Ամեն Նշանով սուրբ է բադվագան խաչիվ քո Հալաձյա զերվելի է զաներևույթը շտամին սաբանաց մերոց Եվի բնագութ են ես մերը մեն Հավիդենից եւ քեզ պարք Հավիդյան սամեն Ամեն Քանի որ ախեն որ այսօր մեծը մեր սիրելի քեզ պարք նամ առաջոտ գերաշտոտ եւ հովնան արդիրի կողոս տեզերյան որ ամեն անգամ եր այսելություն կուդամեզի մենք ուրախ ենք եւ տրամադրությունիս բարձրանա ու մեզ սրբազանել մեզ չի մորնան ու կան եւ ոգեավորելու մեզ քաչալելու այս փոքրիկ տեղը մեծ ծնելու ու կիներս լայնացնելու եւ դեսակ մը լավա օրը մեզ համար դիտել ամենազորավոր եւ ամենալավատին օրը սրբազան այդ շնորհակալ եմ որ եկա այստեղ այսօր մեզ թղական խորհրդի փորի անմիջ մեզ շնորհակալություն դարձնել Շնորհակալ չուն ձեր Բարի երեգոց ես, սիրելի բարեպաշտ հավատացյալներ, ուրախ են, որ հսկման այս երկրորդ արարողության ցեզի հետ ենք, թեր երկու օրեր առաջ մենք Բրբենքի մեջ ունեցանք մեծի պահոց առաջին հսկումը, այս երկրորդը լալով մենք ուզենք ցեզի փոքրիկ պատգամը, խորհրդածությունը փոխանցել, Այստեղ կալի առաջ բաղմը դուն այցելեցի և իմ սեղանի վրա ունեի
գաթուղիկե եկեղեցու կողմ հրաբարակվող շապատատերտը, գրոնական շապատատերտը, որտեղ իմ սիրող հեղինակներեն մեկը, որուն կրությունները ես ընդհանրապես գնթերցեմ, որուն անունն է Bill Hickman, որ ամեն շապատ հոգևոր պատկամներ գմադուցե գհրամցնե ժողովրդին տարբոփորոր շապատներուն, 52 շապատներան ընդդատ, եւ որուն պատկամները եւ խոսքերը շատ բարձ են, շատ ժողովրդական ուրիշ խոսքով, ավելարանական խոսքեր գփերե, կփացադրե, կմեկնապանե, բայց մանավանդ նաև կգաբե առօրյա կյանքի հետ։ Այսօրվան հոգևոր պատկամին վերնակիրը, որ ես ընթերցեցի, հետևյալն է. Պետք է վախենալ աստուծմե։ Հետաքրքրական էր վերնակիրը, և իմ ուշադրությունը գրավել է, ուզեցի գարտալ, տեսնելու թե ինչ է միտք պանին, ինչ կուզե փոխանցել։ Եվ այնտեղ երկխոստություն մը կներկայացներ, դիալոգ մն է, որ կներկայացներ հեղինակը, մեկին խոսքը, այս արդահայտությունը վերցնելով, ուզած էր համեմատության մեջ տնել, թե ինչպես որ մեզնևոր է մեկը, ճանապարհին, դե որ չսպասված մեկ վարգյանին, գրնա դուքանքի ենթարգվիլ, երբ մանավանդ առակնթած ձևով իր մեքենան գվարե, ոստիկանը կգեցնե և բնական օրեն նաև դուքան կգստանա, այդ ձևով ալգսե մեր չսպասած մեկ վարգյանին, աստված ինք գնայի մեզ գսե և գտեսնե մեր կործած սխալները և բնական օրեն նաև Դատաստանի մեզ արժանի գդարձնե։ Այս մեգին պացադրություններ, համեմադությունը, որպեսի պացադրեր, թե ինչու համար պետք է վախնալ աստուծմե, յանքեն վերցված պատկեր մտալո, նաև գներգայացներ իր համոզումը, բնական օրեն նաև այդ բոլորիս համոզումն է, որտեղ գիտենք, որ աստ